ողջույն սիրելիս։ Արակած 7-րդ գլուխ առաջի եւ 2-րդ համարների մեջ մենք կարդում ենք. Որդիս, պահիր իմ խոսքերն ու իմ պատվիրանները քո մոտ ամբարիր։ Պահիր իմ պատվիրանները, որպեսզի ապրես, ու իմ օրենքը աչքիդ բիբիպես։ Շատ ծանոթ խոսքեր են, արդյոք այդպես չէ։ Դեր Հիսուս կասի, եթե ինձ սիրում եք, իմ պատվիրանները պահեցեք։ Երբ ենք մենք պահում իր պատվիրանները, կամ երբ ենք մենք որոշում կայացնում Աստծո խոսքը կատարելու, այդ Սուրբ խոսքի մեջ հարատևելու։ Երբ որ վստահ ասում ենք, ես ճանաչում եմ Տիրոջը, ես սիրում եմ իմ երկնային հորը, եւ ուզում եմ քայլել իր խոսքերով, ուզում եմ ընդունել իր խրատը, ուզում եմ ընդունել իր դասիրակությունը, ով Աստված, կրթիր ինձ, օգնիր ինձ պահել քո պատվիրանները։ Եվ Տերը կասի, իմ պատվիրանները պահեցեք, որպեսզի ապրեք։ Եթե վերցնենք ոչ միայն այս համարների համատեքստով, այլ ամբողջ Աստվածաշնչի, Տիրոջ խոսքը կենդանի խոսք է։ Տիրոջ խոսքը կփոխի մեր մտածելակերպը, կփոխի մեր սիրտը, մեր էությունը, մեր բնությունը։ Տիրոջ խոսքը հոգևոր ճաշ է, որը կկերակրի մեր հոգիները։ Պահիր իմ պատվիրանները, որպեսզի ապրես, ու իմ օրենքը աչքիդ բիբիպես։ Շատ ժամանակ երեխան, որ արդեն մեծ մարդ է դառնում, այսինքն չափահաս է դառնում, լսում է իր հորը ոչ թե որովհետև վախենում է, այլ որովհետև սիրում է, պատվում է եւ հարգում է իր հորը, եւ չի ուզում դուրս գալ իր հոր խոսքից, որովհետև սիրելով եւ պատվելով իր հորը կատարում է նրա խոսքը։ Այո, մենք կանչված ենք նաև աստվածավախություն ունենալ, այսինքն մենք միշտ պիտի հիշենք, որ այո, երկնային հայրը Աստված իմ եւ քո հայրն է։ Աստված իրավունք է տվել, որպեսզի մենք իրեն մոտենանք եւ Աբբա հայր ասենք։ Բայց միաժամանակ ինքն է ամբողջ դիեզերքի արքան, թագավորների թագավորը։ Իր խոսքը մեծ զորություն ունի, եւ ես եւ դու։ Եվ եթե ոչ ես եւ դու, ով, բա ով սիրելիս, ես եւ դու կանչված ենք իր պատվիրանները պահել, իր խոսքի մեջ քայլել, իր խոսքը կյանքի մեջ դնել, եւ դա անել ոչ թե վաղը, դա անել արդեն այսօր։ Եթե սիրում ես Տիրոջը, ուրեմն նրա խոսքերը շատ կարևոր են կյանքիդ համար, ուրեմն դու չես կարող անտեսել կամ անտարբեր գտնվել իր ասացի, իր խոսքի վերաբերյալ։ Եկեք պահենք նրա խոսքը, հարատևենք նրա խոսքի մեջ, կիրարենք այդ խոսքը մեր կյանքի մեջ, եւ այն ժամանակ մեր երկնային հոր սիրտը պիտի ուրախանա, եւ նա պիտի փառավորվի